Եւ հաջորդը սուբվենցիոն ծրագրերի մասին, նախորդող շրջանում մարզպետների հետ ամփոփելով ես հասկացա, որ սուբվենցիոն ծրագրերի ծավալները էականորեն աճում են եւ գործնականում այն ինչ որ արվել է նախորդող 8 տարվա ընթացքում, հիմա համայնքները ընդཐུպ կա, որ մի տարվա 2026 թվին ներկայացնում են այդ ծավալի ծրագրեր, բայց նաև ես ուզում եմ ասել, որ ակնհայտ է, որ սուբվենցիոն համակարգը մեր ամենահաջող նախագծերից է, որը էականորեն վերափոխել է եւ հանրապետությունն է ընդհանուր առմամբ վերափոխել եւ տարածքային համաչափ զարգացման տրամաբանությունը այնտեղ արտահայտվում է եւ իհարկե մենք մաքսիմալ պետք է այդ ծավալները վերցնենք եւ այդ ծավալներով շարունակենք առաջ գնալ եւ իմ ընկալումն է, որ եթե մենք այս տրամաբանությամբ գնանք, այն փոփոխությունը, որ մենք տեսել ենք նախորդող 8 տարիներին, այդ տրամաբանությունը մենք առաջիկա 3 տարիներին, այո։ Չէ, դա բան չի, դա քննարկման ենթակա չի, դա պետք է արվի։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ամբողջովին համաձայն եմ, մենք նախորդ տարի պատմական մեծ չափի համաֆինանսավորում ենք ունեցել, շուրջ 60 միլիարդ դրամի 2025 թվականին աշխատանք ենք իրականացրել, որոնց կեսից ավելին ֆինանսավորել է պետական բյուջեից, իսկ ծավալների շեշտակի աճը պատկերացնելու համար ընդամենը կասեմ, որ հիմա շուրջ 1 տասնյակի մոտ համայնքներ ունենք, որոնց ասֆալտապատման հայտերը միայն գերազանցում են 3 միլիարդը, 4 միլիարդը, դա այն հայտերն են, որոնք ներկայացվել են 2026 թվականի համար։ Բայց ես էլի ուզում եմ մեր քաղաքացիների ուշադրությունը հրավիրել հետևյալ խնդրի վրա. մենք առաջիկայում պետք է աշխատենք եւ նաև գնահատական ունենանք բնակավայրերում ստվերի կրճատման տեմպերի մասին։ Խոսքը նրա մասին է եւ այդ հնարավորությունը մենք ոնց որ թե արդեն մեր տեխնիկական բաներով, մոդուլներով ունենք, մենք պետք է գնահատենք ամեն բնակավայրում ստվերը ինչքան է կրճատվում, որը արտահայտվում է ՀԴՄ կտրոնների, այսինքն առևտրի արձանագրմամբ։ Մենք կունենանք փորձագիտական եւ դա նույնպես որպես գործակից հաշվի կառնվի, որովհետեւ եւ այս պրոցեսը նաև մեր բյուջեի եկամուտն, հավաքագրումները, եկամտային մասի դինամիկան մեզ հուշում է, որ այդ դա գործոն է, որը իրական ազդեցություն է ունենում եւ հետո մենք պետք է գնանք այս տրամաբանությամբ։ Ես նաև Պետական եկամուտների կոմիտեի նախագահի առաջ խնդիր եմ դրել, որ մեզ այս բանի, ինչ էր անունը, դրոշմապիտակներով համակարգ, այսինքն ապրանքների ցանկը պետք է ընդլայնվի մաքսիմալ, այս տարի մաքսիմալ պետք է ընդլայնվի։ Հաջորդող շրջանում մենք պետք է մտածենք այս շուկայում այլընտրանքներ ձևավորելու հնարավորությունների մասին։ Այսինքն հիմա մի օպերատոր ունենք, ապագայում մենք կմտածենք մի քանի կամ երկու օպերատոր ունենալու մասին, բայց 26 թվի ընթացքում, 27 թվի հունվարի 1-ից մաքսիմալ պետք է ընդլայնված լինի այս դրոշմապիտակավորման, այսինքն ինչը հնարավոր է դրոշմապիտակավորել, ամեն ինչը պետք է դրոշմապիտակավորել։ Այն ինչ որ հնարավոր չի դրոշմապիտակավորել, էդ էլ է պետք դրոշմապիտակավորել, որովհետև տենց բան չկա, որ հնարավոր չի դրոշմապիտակավորել։ Այսինքն եթե ապրանքներ կան, որոնց գինը, չգիտեմ, այդքան չի, որ բայց եթե համախառն գինը այդքան, այդ էլ է պետք դրոշմապիտակավորել։ Եվ հաջորդ էլի ուզում եմ հիշեցնել, որ դա էլ է անհետաձգելի։ Մենք միկրոբիզնեսի շեմը պետք է կրկնապատկենք եւ պետք է կարգավորում մտցնենք, որ X ժամանակում, եթե որևէ ձեռնարկություն, դա վերաբերվում է եւ միկրոբիզնեսին, եւ շրջանառության հարկով աշխատողին, տարվա մեջ, օրինակ, կնայենք 3 անգամ ՀԴՄ չթողարկելու համար բան եղավ, արձանագրվեց ՀԴՄ բաց չթողնելու փաստ, 5 տարի ինքը պետք է զրկվի ընդհանրապես եւ միկրոբիզնեսի, եւ շրջանառության հարկի ոլորտում աշխատելու։ Այսինքն պետք է միանգամից մտնի եւ 5 տարի պետք է արգելվի, միայն ավելացված արժեքի հարկի համակարգով պետք է աշխատի։ Ես հասկանում եմ, որ կարա ոմանց համար սա նշանակի դե ֆակտո փակում, բայց ուրեմն թող ՀԴՄ կտրոնները թողարկեն։ ՀԴՄ կտրոնները պետք է թողարկվեն, չի կարող այլ կերպ լինել։ Հիմա ես հանձնարարում եմ, որ այս երկու կարգավորումը իրար հետ անենք, որպեսզի հունվարի 1-ից 2027 թվի աշխատի։ Միկրոբիզնեսը 24-ից դառնում է 50 միլիոն դրամ տարեկան շրջանառությունը, բայց ցանկացած միկրոբիզնեսով եւ շրջանառության հարկով աշխատող ցանկացած ընկերություն, որ մի տարվա մեջ, ես չգիտեմ, դա քիչ եմ ասում, նորմալ չի մի տարվա մեջ 3 շեմ դնել, 3 անգամ ՀԴՄ կտրոն չթողարկելու փաստ արձանագրվեց այդ ընկերությունում, 5 տարի այդ ընկերությունը դուրս է գալիս եւ միկրոբիզնեսը եւ շրջանառության հարկի համակարգից եւ պետք է գործի ավելացված արժեքի հարկի համակարգում։ Եւ հունվարի 1-ից այս կարգավորում նույնպես պետք է ուժի մեջ մտնի եւ դրոշմապիտակավորումը, հնարավոր ամեն ինչը մենք պետք է անենք դրոշմապիտակավորումով։ Ես հույս ունեմ, որ համակարգային առումով պատրաստ ենք մենք եւ այդտեղ խնդիր չկա։ Շատ լավ, կան դիտարկումներ թեմաների վերաբերյալ։ Չկան։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։